Կարծում եք 2018-ին մարդիկ դուրս են եկել փողոց, որ Նիկոլը դառնա վարչապետ, թե դեմ էին Սերժ Սարգսյանին։ Երևի դեմ էին Սերժ Սարգսյանին։ Ինչու էին դեմ։ Այդ չեմ կարող։ Քաղաքական, որ ասենք աշխատանք չկա, արդյունաբերությունները փակված է։ Ես իմ լիքը ասենք Պետք է օրը նստի, գոնե Հայաստանին տիրություն անի ժողովրդին։ Ժողովուրդը անգործանած մարդիկ չեն կարող ապրեն Գյուրջան, որովհետև նրանք իրեն իրաց հերանու ավտորը վերջ։ Ես դուրս չեմ եկել, ինչ էր հետաքրքրում։ Առաջինը դեմ էին Սերժ Սարգսյանին, երկրորդը փոփոխություն էին ուզում, հոգնած, չեմ կարծում, որ Նիկոլին ծանոթ էին, եթե իմանային հաստատ չէին ընտրի, այսպիսի վիճակի համար, ուղղակի անհարմար է, եթե մարդը ղեկավարը հասկանում է, որ իրեն չէ սիրում, պետք է հրաժարական տա, դա ավելի թասիվով տղամարդու հարց է, չի կարելի այդպես, չեն սիրում իրեն, չեն սիրում կնոջը, ինչպես կարելի է ղեկավարել, եթե նա մի խորհրդարան չի կարողանում ղեկավարել, ամբողջ օրը գզում են իրար, դա ինչի է նման։ Ես ամաչում եմ ուղղակի մեր ղեկավարների համար, որ ապրում եմ այս չքնաղ իմ Հայաստան երկրում։ այդ դժվար հարց է։ Ինչ եք կարծում 2018-ին մարդիկ դուրս էին եկել փողոց, որ Նիկոլը դառնա վարչապետ, թե դեմ էին Սերժ Սարգսյանին։ Իհարկե դեմ էինք Սերժ Սարգսյանին։ Այսինքն չէին ուզում, որ Նիկոլը Չէինք ուզում, որ Սերժ Սարգսյանը մնար։ Գքար, ով գքար, մենակ իր նման չլիներ։ Հիմա գոհ եք, որ Նիկոլ Փաշինյանն է։ Դե գիտեք, անում է որոշ բաներ, բայց այն որ ժողովրդի վիճակը սենց ծանր է, թանկացումները լինում են սենց, թոշակները չես բարձրացնում, աշխատավարձ չես տալիս, էլ ինչումն է լավը։ Մենակ բարձրացնում են գները, ամեն ինչ անցում ես, չես կարող մտնես խանութ։ Բա մեղքը չենք մենք։ Դեմ էին Սերժ Սարգսյանին, ոչ թե Նիկոլը դուրս գա, չեն ուզում, որ նորից հինը վերադառնա, այդքան բան կարամ։ Կողմ եք Նիկոլ Փաշինյանին։ Այո, չէ, կողմ չէ, Դժգոհ եք Փաշինյանին։ դժգոհ եմ, շատ դժգոհ եմ, այս երկրի վիճակը շատ վատ է, ես չգիտեմ հիմա Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, թե այն միսներն են, ինչ են չեմ հասկանում, ոչ մեկ 7 տարի է Նիկոլ Փաշինյանն է ղեկավարում։ ճիշտ է, լավ բաներ արել, բան արել, բայց հարցեր կա, որ ինքը չպետք է աներ։ Դեմ էին բոլորին։ Նիկոլ Փաշինյանին էլ էին դեմ։ Չէի ասի։ Նիկոլ Փաշինյանին դեմ չէին, որտեղ բոլորը հելել էին, որ նրանց հեռացնեին։ Նիկոլ Փաշինյանը եկավ ժողովրդի կամքով, այդ է եղել։ Եթե ժողովուրդը չուզենար, չէր գա Նիկոլը։ Ժողովուրդն է ուզել։ Եվ նա։ Երկուսին էլ դեմ եմ։ Երնակ ոչ Նիկոլը գար, ոչ Սերժը գնար, չգիտեմ, ոչ էլ մենք անգնեինք այդեն սքի մեջ։ Ես երեխա եմ կորցրել, չեմ կարող ձեր հարցերին պատասխանեմ։ Այմարդ այդ գժից չպրծանք։ Իմ կարծիքով հոգնել էին ուղակի դեմ են Սերժ Սարգսյանին ավելի շատ։ Ով էր լիներ, ինձ թվում է ավելի շատ ժողովուրդը կպայքարեր, որ փոփոխություն լիներ, էլի ոչ թե Նիկոլը։ Նիկոլին շատերը չէին էլ սիրում, չէին էլ ճանաչում։ Ինձ թվում է այդ է ամբողջ պատճառը եղել, ինձ թվում է մարդկանց դուրս գալու հոգնել էին ավելի շատ։ Հետո ինձ թվում է մի քիչ մարդկանց ավելի հեշտ է խաբել այն ժամանակ, երբ որ հոգնած են իրանք քաղաքական ինչ-որ տենց առիթներից, էլի, ինձ թվում է այդ ամբողջ պատճառը եղել, ոչ թե Նիկոլի, ոչ մեկ էլ ինչ-որ մեկի անձի համար չի, ինձ թվում է դուրս գալի փողոց, էլի, դուրս է գալի ինչ-որ նպատակային, ինչ-որ փոփոխության, հիմնականում երիտասարդներն են դուրս գալիս, դրա համար երիտասարդներն էլ տաքայուն են, սիրում են այդպիսի բաներ, բոլորս էլ ուզում ենք փոփոխություններ, բայց սպասելիքները չարդարացան, էլի։ Կարծում եք շատերն են հիասթափված Նիկոլ Փաշինյանից։ Իմ կարծիքով, հա։ Լավ բաներ էլ ենք տեսել, վատն ենք տեսել, հիմնական պատճառները գալիս է պատերազմից, ուրիշ չի վերացել ոչ մի կաշառակերություն, ոչ մի բան, կոռուպցիա, հա։
Փոփոխություններ կան, բայց այն սպասելիքները չէր, որ ժողովուրդը կսպասեին հաստատ։ Դա բոլորս զգում ենք մեր կաշվի վրա։ Ավելի դեմ էին Սերժ Սարգսյանին։ Իսկ ինչու էին դեմ։ Ոնց ասեմ, որտեվ հարմար չէր, նորմալ չէր էթում ընթացքը։ Բան չեմ կարող ասեմ, որտեվ իրոք լավը չէր, բայց ինչ իմանայինք, որ էսի ավելի վատ կլինի։ Ասպա թողել Բեթարից ազատի։ Թալանին այդ ամեն ինչին դեմ են ժողովուրդը։ Արդեն այստեղները կոկորտը հասել է ժողովուրդը։ Եթե հեղափոխության հասկացողությունը այն էր, որ լրիվ պետք է արվեր, ֆինանսը չթողվեր նրանց։ Ամեն ինչը պետք է ձեռներից վերցնեին։ Ինչու չվերցրեց Նիկոլ Փաշինյանը, գալիս էր ասում էր վերցնելու է։ Հիմա Կարծում եք 2018-ին, երբ մարդիկ դուրս են եկել փողոց, ուզում էին, որ Նիկոլը դառնա վարչապետ, թե դեմ էին Սերժ Սարգսյանին։ Որ իմ տունը քանդի Նիկոլը вообще իսան չէ։ Ես կանամ ասեմ Իրանն եմ ուզում տենամ, երկու նամակ ուղարկերեմ, Իրանը հետաքրքիր չէ։ 2018-ին մարդիկ դուրս են եկել փողոց, որ Նիկոլը դառնա վարչապետ, թե որ Սերժ Սարգսյանին դեմ էին։ Երբեք Իրանը, հիմա էլ ուզում եմ տենամ երկու բան ասեմ Իրանը, որ ինքը իսան չէ, ղեկավար չէ, որպես ղեկավար չէ ինքը։ Եթե ղեկավարն էր, նորմալնի կաշխատի նիմալ պետքա 4 տարի դոկումենտ եմ ազնե, ֆորշ քանդած թղթերով ոչ մի բան չեն անում, այս քո օրենքը, ավելի լավա լրիվ հրադն են կներես։